Այսօր պատերազմի 25-րդ օրն է, ArmLur լրատվականը զրուցում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանի հետ։ Պարոն Հովհաննիսյան, շնորհակալություն, որ չմերժեցիք մեր հրավերը և պատրաստ եք պատասխանել մեր մի քանի հարցերին։ Ձեր թույլտվության սկսենք թարմ տվյալներով։ Ինչ իրավիճակ է սահմանին հիմա և ինչ գիշեր ենք ունեցել։ Սահմանին կայուն լարված է, ինչպես ասում են մեր զինվորականները, այսինքն մարտական գործողությունները չեն դադարում, ուղղակի երբեմն գիշերային ժամին մի փոքր թուլանում է լարվածության աստիճանը։ Կիզակետում մնում է հարավային ռազմաճակատը, ուրեմն ուղությունը, բայց մյուս ուղություններում էլ են մարտական գործողությունները գնում, ուղղակի ոչ նույն ինտենսիվությամբ։ Երեք հաջողվել է, ինչպես հայտնեցինք, հակառակորդի աշխատությունը կասեցնել, որոշակի օրեն նաև հետ շպրտել։ Հարաբերական այսպես բնագիծ է ձևավորվել, որի վրա էլ մարտական գործողությունները շարունակվում են այս պահի դրությամբ։ Ասում եք, այս 5-րդ սերնդի պատերազմում սխալ է ասել, տարածքներ են կորցրել կամ նվաճել։ Այնուամենայնիվ, եթե տոկոսային հարաբերությամբ ասենք մեր հայրենիքի ազատագրված տարածքների քանի տոկոսի կորուստ ունենք այս պահի դրությամբ։ Նման ինֆորմացիա չեմ կարող ձեզ ասեմ, քանի տոկոս, որովհետև ոչ մեկ նախ, ոչ մեկ չի կարող ասել, ինչն է կորած, ինչը կորած չի, որովհետև ակտիվ մարտական գործողության ժամանակ ցանկացած օր դա փոխվում է, ցանկացած րոպե դա փոխվում է, մեկ, երկրորդը, ինչ-որ ստորաբաժանում մեր կամ իրենց, կարող է մտնել ինչ-որ մի բնակավայր, երկու ժամ հետո դուրս շպրտվել այդ բնակավայրից, կարող է մտնել առանց դիմադրության վերցնել այդ բնակավայրը, գիտեք, լոգիկան չեմ ուզում հասկանամ, ընկալեմ էլի, ասենք ձեր հարցի լոգիկան, ձեզ թվում է պատերազմի ամեն րոպեում կորուստների տոկոսներ են ֆիքսում, այդպես չի էլի, ասենք այդպես հնարավոր չի ընդհանրապես։ Ամեն րոպե իրավիճակ է փոխվում։ Okay, ամեն րոպե իրավիճակ է փոխվում և ընդ որում գիտեք հետաքրքիր է, որն է, ես երեկ էլ ասում եմ ժամանակ ասեցի, ադրբեջանցիները հենց ֆիքսվում են այդ հին լոգիկայի վրա, իրանք հատուկ, դե որովհետև իրանց ժողովրդները պիտի կերակրեն ինչ-որ բանով, որ այդքան զոհեր են տվել և այլն, իհարկե իրանց պլանով հիմա պետք է Ստեփանակերտներ, Շուշիներ, միգուցե Ղափաններ գրաված լինեին, որովհետև դժվար թե 25-օրվա պատերազմի համար ինչ-որ այսպես մի քանի ամայի տարածներ լինեին իրանց պլանի մեջ, դրա համար իրանք ինչ են անում, իրանք մտնում են ինչ-որ բնակավայր, նկարում են, ասում են, թե ես բնակավայրը վերցրել ենք, ահա փարկ մեր բանակին, մենք բնակավայրը արդեն մեր ձեռն է, վերջ, կերակրեցին իրանց, մենք մեր մոտ է սկսած ջուր խոճով, վայս բնակավայրը տվել ենք, մենք ասենք երկու օր հետո կամ երկու ժամ հետո բնակավայրը հետ ենք վերցնում, բայց մենք չենք գնում դա հատուկ նկարում, ասում, տեսեք, ես բնակավայրը հետ վերցրեցինք, որովհետև մենք ի սկզբանե գիտենք, այդ բնակավայրի համար չի կռիվը, կռիվ ուրիշ բանի համար է, ջանքերը պետք է կենտրոնացնել ուրիշ բաների վրա, ոչ թե բնակավայր պահելու, այդ խրամած սարքելու այդ բնակավայրը, այդ բնակավայրի համար տասնյակու հարավոր զոհեր տալու, որ իրանք էլ չուրախանան, որ այդ բնակավայրը վերցրեցին, մենք էլ ուրախանանք, որ այդ բնակավայրը չտվեցինք։ Չէ, այտենց չի կռիվը, շատ դինամիկա, շատ դինամիկա, դու քաշվում ես հետ 10 կիլոմետր, ֆռում ես եւս 10 կիլոմետր աչից, հիմա ինչ տվիր, ինչ վերցիր, ոչ մեկ չգիտի, դրա վրա չենք ֆիքսում, էլի։ Այս իրավիճակը ըստ էության պանովանցյան բերում է նաև հանրության մոտ այն կարծիքին, որ ինչ-որ բան թաքցնում է, թաքցվում է ու բազմաթիվ անգամ այսպես կոչեր են արվում ոչինչ չթաքցնել հանրությունից, ինչ կասեք այս մասին։ Չէ, ես ուղղակի շատ պարզ ու շատ անկեղծ եմ ասում, բայց բանը ցավում եմ, որ դա չենք հասկանում շատերս, որովհետև չենք հասկանում այն պատճառով, որ նոր սերնդի պատերազմի պահանջները չենք հասկանում, այսպիսի խոսք կա, դա հիմնականում ասում են զինվորականների վերաբերյալ, բայց այս պահի դրությամբ հասարակությունը դա ավելի շատ է վերաբերվում, որ մարդիկ պատրաստվում են միշտ անցյալ պատերազմների, դրա համար այդպես է, այսինքն մարդիկ հիմա մտածում են անցյալ պատերազմներով, միայն բնագծեր պահելու, մինչև շատ ներողություն, այսպես զուտ հումորի համար կասեմ այդ բառակապակցությունը, բայց այդ զարոդին ու զաստալինը լոգիկայով հասկանում եք, որ նիշագուն ազատ բան այս վիճակով պետք է պաշտպանություն անես, չէ, այդպես չի պատերազմը հիմա, հիմա լրիվ ուրիշ պատերազմը, կրակային այս խտության պարագայում այսպես ստատիկ բնագծեր պահելը, դա հազարավոր կորուստներ է նշանակում, մենք մեզ պիսի բան թույլ չենք կարատանք, հասկանում եք, երբ որ դիմացը 400-500 հրանոթ է կրակում, դու ասես, որ ես խրամատիս դուս մի եկեք, որ ես բնագիծը չհանձնեք, դու այդ ամբողջ խրամատի անձնակազմին դատապարտում ես մահվան, չի կարելի այդպես կռվել ուղղակի, շատ արագ, դինամիկ, ճգուն պատերազմ է այս պատերազմը։ Պարոն Հովհաննիսյան, պատերազմի 25-րդ օրն է, մեր ձեռբերումները ո՞րն են։ Մեր ձեռբերումները չկորցրած հայրենիքն է ամենակարևորը, ամենակարևոր ձեռբերումը դա է, հակառակորդի բանակի ողնաշարը
չեմ ասում լիովին, բայց ջարդված է եւ մեր հայրենիքը կորսված չէ։ Հասկացեք, հարգելիներ, ասես պատերազմը մի քանի գյուղի համար չի։ Սա մեծ պատերազմ է, սա մեր լինելիության ու չլինելիության պատերազմն է։ Մեր ձեռբերումը այն է, որ մենք որպես պետություն, ազգ, համակարգ գործում ենք, աշխատում ենք, պայքարում ենք, պատերազմում ենք, վերազինվում ենք նորից։ Սա է մեր ձեռբերումը։ Մենք չենք մեռել, մենք բոլորս չենք մահացել, մենք չենք ոչնչացել։ Իսկ իր պլանը այդպեսին է եղել։ Մեզնից 10-12 անգամ մեծ ուժերը մեզ ոչնչացնելու պլան ունեին, հարգելիներս։ Այս է մեր ձեռքբերումը։ Պարոն Հովհաննիսյան, երեք սիսյանցի կամավորականն ասաց, որ թշնամին խոցել է անգամ հաց բերող մեքենաները։ Այդ դեպքում ինչպես է կարգավորվում սննդի խնդիրը դեպի դիրքեր։ Քնարջ ջան, կարճ ասեմ, ինչպես պատերազմի ժամանակ կարգավորվում է ամեն ինչ։ Ինչպես պատերազմի ժամանակ, պատերազմի կանոններով։ Անընդհատ լսում ենք առաջնորդներից կոչեր մոբիլիզացիայի, հայրենիքի փրկության զինվորագրման։ Այդ կոչերից հետո հոսքա տղամարդկանց դեպի ճակատ։ Իհարկե կա, բայց մեզ պետք են մի հոսքով չի էլի ավարտվում պատերազմը, հասկանում եք, կա հերթափոխներ, կա կորուստները լրացնելու ուրեմն խնդիրներ, կա պահեստուժ ստեղծելու խնդիրներ, այսպես էլ չեմ թվարկի, որովհետև դա բանակային նրբություններ է, էլի մի ամեն ինչ չես կարող պատմել։ Զորախմբեր են ստեղծվում այս զորատեսակի համար, այն զորատեսակի համար, այս տարածաշրջանի համար, այն տարածաշրջանի համար։ Պատերազմը դա հանրության ամբողջ ռեսուրսի մոբիլիզացիան է։ Իսկ տղամարդկային, ասենք, ուրեմն տղամարդկանց դեպքում քանակապես մեծ քանակի մասին է խոսքը։ Ցանկացած մեծ պատերազմ ենթադրում է, որ ուրեմն խաղաղ ժամանակվա թվաքանակը զինված ուժերի երապատքում, քառապատքում է, հասկանում եք։ Ճիշտ է, նոր սերնդի պատերազմում այդքան էլ երապատիկ, քառապատիկ պետք չի, շատ դեպքերում այդտեղ 25-30% մասին է խոսքը գնում խաղաղ ժամանակվա թվաքանակի, բայց դա մեծ հոսք է, մեծ թիվ է, մեծ հերթափոխ է։ Մարդիկ գնում են 15 օր, մնում են, հերթափոխվում են, պիտի փոխվեն, պիտի հանգստանան, նորերը գնան, վիրավորներ կան, զոհեր կան, խնդիրներն են փոխվում, զինատեսակի, չգիտեմ, յուրացման խնդիրներ կա մեր բանակում, ժամերի ընթացքում կամ անցած տարիների ընթացքում բազում նոր զինատեսակներ են հայտնվել, որոնց վրա մեր պայեստազորը պարապած չի, սովորած չի, պիտի սովորի, մարզվի, միլիոն խնդիր կա, այսքան ես չեմ կարող այսպես ոտքի վրա բանավոր պատմեմ, էլի։ Դուք խոսել եք դավաճան հրամանատարների փախչող զինվորների մասին, պատճառը ձեզ հայտնի է, ինչու են փախել ճակատից։ Ես այդպեսի բան չեմ խոսել ընդհանրապես։ Հասարակ ընդհանրապես, բայց այդպեսի ամեն դեպքում, այսպես ասեմ, այդպեսի մարդիկ ինչ-որ մասայական նման բան չենք ունեցել մենք, որ առանձին դեպքեր կարող է, բայց այդպեսի խոսակցություն ու զինված ուժերում մարդիկ չեն էլ լսել դրա մասին, որովհետև տասնյակ հազարավորների կողքին եթե 1-2-ը կարող է փախել, այդ թիվ չի ու խոսակցության առարկա չի, էլի։ Ամեն դեպքում ինչ է սպասվում դասալիքներին Հայաստանում եւ Արցախում։ Հանրապետության օրենքների ամբողջ խստությամբ պատերազմի ժամանակ կան համապատասխան օրենքներ։ Այդ օրենքների խստությամբ ուրիշ ինչ պետք է սպասվի։ Ինչու են թեժ մարտերը հարավում, այլ ոչ թե հյուսիսում, պայմանավորված է նրանով, որ այդ հատվածում ճեղքում ունեն, թե գերնպատակն այլ է այդ պատճառներով։ Գիտեք, երեկ էլ ես ասացի, պատճառները շատ են, ինքը աշխարհագրական էլ է իրականում, ուրեմն որոշակի, ուրեմն տեղանքը, կլիման, զորքերը, լոգիստիկան ապահովման, տրանսպորտային կոմունիկացիաների առումով, այս բոլոր հանգամանքների առումով իրանց ձեռ էր տալիս, այսպես ասեմ, լավ բան չեմ ասում, բայց սառը դատողությունն է, էլի, սա թելադրում։ Եթե մենք էլ իրանց տեղը լինեինք, իսկ մենք էլ կփորձեինք այդ թևը անել, ինչի, որովհետև ձախ թևից դու արաքս կետով ապահովված ես, էլի, այսինքն մեծ հաշվով թևիցդ հարվածի վտանգ քիչ ունես։ Պլյուս դրան, աջ թևը տել անտառներ են խիտ, որտեղ դու չես կարող մտնես, լեռներ են, անտառներ են, չէ՞, դու չես կարող մտնես, հարձակվես, բայց քո դիմացին էլ, այսինքն հայկական կողմերն էլ մեծ ուժ չեն կարող թևիցը հարված հասցնեն, այսինքն մարտավարական բաներ են, բայց դա իրա մինուսներ ունի, որոնց մասին չեմ խոսի, չտանք իրան այդ բանը, էլի, ոնց որ անալիզի հնարավորություն է, էլի։ Վարձկանների մասին էլ ձայնագրություններ չկան, պնն չի հրապարակում, թե վարձկանների թիվն է պակասել սահմանին կամ խոսակցություններն են անհասանելի դարձել հակառակորդին։
չէ, պակասել են, բայց չեն վերացել, ձեզ ասեմ, պակասել են, որովհետև ենթադրում ենք, որ բազում կորուսներից հետո եւ տարաձայնություններից հետո ադրբեջանցի հրամանատարների եւ հատկապես թուրք հրամանատարների հետ կարող է եւ իրենք խնդիր ունեն, ուղղակի չեն ուզում մարտի մտնեն, շատ հնարավոր բան է դա, բայց ասել որ ընդհանրապես վերացել են, չէ, ընդհանրապես չեն վերացել, դեռ կան։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, որ պատասխանեցիք մեր հարցերին։